մենք արդեն հայտարել ենք, որ թե ցուցակը, որը ներկայացում է կենտրոնական ընտրական հանձնաժողով, թե մեր իշխանության գալու պարագայում գործադիր մարմինների կազմը, որը մենք ներկայացնելու ենք, չափազանց մրցունակ է եւ իրապես բաղկացած է Հայաստանի կադրային դարբնոցից ներկայացված կադրերով։ Շատ ներկայացուցչական է ցուցակը, ներկայացած են թե երիտասարդ գործիչներ, որը լավագույն սերնդափոխության եւ երիտասարդացնելու քաղաքականություն է նաեւ խորհրդանիշը, ինչպես նաեւ կան բազմաթիվ փորձառու անձիկ։ Կարկառու ներկայացուցիչ ես չեմ կարող այդ տերմինի բնութագրումը տամ, բայց կան բազմաթիվ փորձառու հարուստ գիտելիքներով եւ պետական կառավարման մեծ փորձ ունեցող մարդիկ։ Ցուցակը իրականում ներառական հիմունքներով ստեղծված է, հաշվի առնելով ինչպես Երևանի, այնպես էլ մարզային համամասնական բաղկացուցիչները, ինչպես մեր հուշագրի տեքստում էր հստակ ասվում, եւ էներգիա եւ ուժ եւ գիտելիք եւ փորձ այս համադրության բանաձևում տեղի ունեցել։ Պարոն Շարմազանովի, պարոն Աշոտյանի եւ մնացած հանրապետական ակտիվ գործիչների մասով նշեմ, որ իրենք բազմիցս արդեն ասել են, թե ինչու ներառված չեն, նշելով ինչպես այս ընտրությունների բնույթի հետ կապված, այնպես էլ իրենց ցանկությունը այդտեղ չլինելու, իսկ ինչ վերաբերում է թիմային աշխատանքին եւ պատիվ ունեմ դաշնքին, իրենք ակտիվ ներգրաված են եւ ինչպես մեր կարգախոսում է ասվում, ակտիվ կպել են գործին։ Շատ բարի, կնկատեք ցուցակը։ Շատ լավ։ Համար առաջին գեներալ-մայոր Արտուր Վանեցյան, համար երկրորդ Տարուն Մարգարյան, համար երրորդ Աննա Մկրտչյան, համար 4 Իշխան Զաքարյան, համար 5 Հայկ Մամիջանյան, համար 6 Թագուի Թոմասյան, համար 7 Տիգրան Աբրահամյան, համար 8 Մարտուն Գրիգորյան, համար 9 Թեմին Ավարտանյան եւ համար 10 Արման Սահակյան։ Այ մի քանի 100 հոգի, ես կոնկրետ թիվ այս պահին չնշեմ, 1 2 3 օրից երբ որ ճշգրտումները վերջացնեն կենտրոնական ընտրական հանձնաժողովում, ցուցակը ամբողջությամբ հասանելի է լինելու։ Ինչպես գործընկերս նշեց, բազմաթիվ մարտիկ նաև որոնք այս պահին ցուցակում ներառված չեն, շատ ինտենսիվ ռեժիմով ամեն օր աշխատում են, չեմ ուզի ասել մեր դաշինքի միայն հաջողության համար, այլ իրապես մեր երկիր այս ճգնաժամից, այս աղետից, այս անդունդից հանելու համար։ Մենք մշակում ենք նաև Հայաստանի լավագույն ոլորտային մասնագետների օգնությամբ ծրագիր, որը ամփոփման փուլում է, նաև կունենանք միջոցառում ծրագրի ներկայացման, ամեն ոլորտի վերաբերյալ կխոսի կոնկրետ մասնագետ եւ կտեսնեք իսկապես, որ պատիվ ունեմ դաշինքը, ինչպես նշել ենք, պատրաստ է անգամ մի քանի տարբեր մրցունակ կազմեր ներկայացնել, թե գործադիր իշխանության, թե օրենսդիր իշխանության եւ թե ծրագրային առումով առանձնանալու է, ոչ թե կենացներ են լինելու մեր ծրագրերում, այլ կոնկրետ տեսլական, կոնկրետ միջոցներ դրան հասնելու եւ ըստ էության կարելի ասել նաեւ քայլերի հաջորդականություն Հայաստանում թե քաղաքական կայունությունը, թե տնտեսական, թե իրավական անվտանգությունը ապահովելու համար։ Առաջիկա օրերին կբացահայտենք նաեւ 20-ակը, փոքրինչ պայելով նաեւ ինտրիգա հա մեր ցուցակի, բայց ամեն դեպքում ամեն օր կարծում եմ որևէ տեղեկատվություն նոր ցուցակի մասին կլինի։ Սամվել Ալեքսանյանը չկա մեր ցուցակում։ Արտակ Սարգսյանը։ Ես կներեք, բայց չեմ կարող հիմա բոլոր անձանց մասով, որոնք դուք կներկայացնել, հաստատել կամ հերքել, քանի որ մի քանի 100 հոկանոց ցուցակ է, նաև կա սխալվելու հավանականություն, բայց ամեն դեպքում ձեր այս պահին նշած մարդիկ չկան։ Իսկ ինֆորմացիայի հետ համագործակցությունը երբ է սկսվել, որովհետև ինքը քաղաքական որևէ հայտարարություն չէր արել իր մասնակցության հետ կապված, պետակի պատի ունեմ դաշինքի եւ թագուհի ինֆորմացիայի համագործակցությունը ինչպես ստացվեց։ Այն բոլոր անձանց, որոնք մենք ներկայացրեցինք եւ դուք հավելյալ կտեսնեք ցուցակում, մենք ունենք ընդհանուր հասկացություն երկրի իրավիճակի վերաբերյալ, ընդհանուր տեսլական։ Միավորումը առհասարակ եւ ուժերի միատեղումը մեր քաղաքական օրակարգի շատ կարեւոր մասն է, որով մենք նաեւ փորձում ենք օրինակ ծառայել որպես քաղաքական ուժ հանրությանը։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ գործիչներին, դա կլինի Թագուհի Թովմասյանը կամ մեկ այլ գործիչ, ես կարծում ձեր համար ավելի էֆեկտիվ եւ ինֆորմատիվ կլինի առիթ ունենալու պարագայում հենց իրենից լսել հիմնավորումները, ինչու նա անձամբ որոշում կայացրեց միանալ տվյալ դաշինքին մի կողմի անունից ներառվելով ցանկում, հա։ Ինչո՞ւ ուժի հետ համագործակցելու մասին արդեն հայտարարել եք, որոնք են այն ուժերը, որոնց հետ կգնա կոալիցիան։ Կգնակվել եք կատարվելակ։ Մենք նշել ենք այն չափանիշը, որը իրապես անդիմադիր եւ ազգային ուժերի հետ համագործակցելն է,
որի համար մենք չենք տեսնում անհաղթարելի խոչընդոտ։ Բնական է մրցակիցներ ենք, բնական է ներկայացնելու ենք առանձին բոլորս մեր տեսակետները, մեր ճանապարհները, բայց երկրի այս օրասական վիճակում համագործակցելը, հնարավոր կոալիցիաներ կազմելը մեր համար ընդունելի եւ հասկանալի չափորոշիչներ են, հնարավորություններ են։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստան Դաշինքին, մենք բազմիցս արտահայտել ենք մեր դիրքորոշումը, որ այո, Հայաստան Դաշինքը այն ազգային ուժերից մեկն է, որի հետ մենք համագործակցությունը ընտրությունների արդյունքներից հետո լիովին պատկերացնում ենք։